Սպորտնա եթերում լրատվության ժամ է, դուք դիտում եք մոլորակի հիմնական թողարկումը, բարև ձեզ։ Եվ այսպես պտղի սերով պայմանավորված հղիության ընդհատումները պետք է բացառվեն, յուրաքանչյուր երեխա իրավունք ունի ապրելու։ Լոռու մարզի 9 համայնքներում անցկացված ծրագիրը ամփոփվել է մարզկենտրոն Վանաձորում, մանրամասները Հերմինե Յավրյանից։ Ամեն ծնված երեխա ընտանիքի և ազգի օրհնությունն է, իսկ նրանց լույս աշխարհ գալու հնարավորությունից զրկելը ոչ միայն խտրականության դրսևորում, այլ նաև ժողովրդագրական ցուցանիշների խաթարում։ Այսպես Հայաստանում տարեկան 1200-ից 1500 աղջիկ երեխա չի ծնվում։ Առավոտասարակական կազմակերպության կողմից իրականացվող յուրաքանչյուր երեխա ապրելու իրավունք ունի ծրագիրը շուրջ 4 ամիս է զբաղվում է սերով պայմանավորված հղիության ընդհատման առկա մակարդակի իջեցման խնդրով։ Ծրագիրը իրականացվում է Եվրոպական միության ֆինանսավորմամբ 4 կազմակերպությունների կողմից՝ Save the Children, Մարդկային զարգացման միջազգային կենտրոն, Արմավիրի զարգացման կենտրոն և Մարտունու կանանց համայնքային խորհուրդ։ Իրականանում է ամբողջ Հայաստանում 25 քաղաքային համայնքներում, և ծրագրի նպատակն է նվազեցնել պտղի սեռով պայմանավորված հղիության արհեստական ընդհատումների թիվը, ինչպես նաև փոխել բնակչության գիտելիքները և վերաբերմունքը այս հարցի շուրջ։ Մենք կոչ էինք անում և այդ կոչը ոնց որ թե տարբեր համայնքներում արձագանք գտավ, որ երեխան ցանկացած երեխա ապրելու իրավունք ունի և չի կարելի որևէ ձև բռնանալ դրա դեմ։ Հույս ունեմ, որ մեր մարզում այս խնդիրը, որ շատ սուր է դրված և կա անհամաչափություն, որը դիսգարմոնիա է առաջացնում, ժամանակի ընթացքում կլուծվի, շնորհիվ նման ծրագրերի։ Ծրագրի շրջանակներում Լոռու մարզի 9 համայնքներում կազմակերպվել են իրազեկման դասընթացներ, սեմինար քննարկումներ, ֆլեշմոբներ, խնդրի արմատները բացահայտելու համար նաև հետազոտություններ։ Այժմ ամփոփում են արդյունքները։ Ի դեպքում սոցիալական անապահովություն, մեկ այլ դեպքում գենդերային կարծրատիպեր, ավանդույթներ և այլն։ Ի վերջո հազարավոր նույն սեռի պատկանող երկրորդ կամ երրորդ երեխաների կյանքեր չծնված ընդհատվում են։ Երևույթը իր բացասական հետքն է թողնում նաև կանանց վերարտադրողական առողջության վրա, փաստում են բժիշկները։ Երկու աղջիկ ունենալով երկուսն են ընդհատել։ Վերջերս ինքը տղա երեխայով շատ ուժեցինք, նախ որ չբերությունը արդեն առաջացած հաղթահարել և տղա էր արդեն հղիությունը նորից գնացրեր, ինձվել էր, սերը ասել էին, ուրախ-ուրախ եկել էր, գրանցվել էր, երբ 15 շաբաթ, 16 շաբաթականում հղիությունը ընդհատվեց տղի մահով։ Հանդիպման ընթացքում կարևորվեց նաև համաբուժարաններում թերապևտների և գինեկոլոգների հետ աշխատանքը երեխաների սեռի վերաբերյալ վերջիններից նախատրամադրվածությունը մեղմելու նպատակով։ Մենք ինչքան է գնալ մարդկանց մտածելակերպի փոփոխության, ինչքան է հասնենք որոշակի արդյունքների, ինչը որ դրական դինամիկան կա, ինչպես ուսանալ նախորդ հանդիպմանը նշեց, եթե մենք դադարեցնենք մեր այս գործընթացը, գինեկոլոգները դեռ մտածում են այդպես, նորից շարունակվելու է։ Յուրաքանչյուր երեխա ապրելու իրավունք ունի ծրագրի ներկայացուցիչները համայնքներում ստեղծելու են նաև սեռով պայմանավորված հղիության ընդհատման գնացող կանանց հոգեբանական աջակցության կենտրոններ։ Պետք է ասենք նա, որ կինը իր ոտքը կարողանա ընտանիքում դնի ու ասի, չէ, ես իմ առողջությանը դեմ չեմ գնա, ես իմ երեխում չեմ գնա մարդասպանության։ Հերմինե Յավրյան, Մհերթադևոսյան, Մոլորակ։ Շարունակում ենք թողարկումը, Վանաձորը սրտում հեռուստանախագիծը շարունակվում է այսօր Վանաձորը սրտում Տիգրան Բադոյան։ Վանաձորը մեր տունն է, մեր ձեռքբերումների ու հաջողությունների գրավականը, մեր նեղ օրերի մխիթարանքն ու սփոփանքը։ Յուրաքանչյուր սերունդ, որ ծնվում ու մեծանում է Վանաձորում, իր ճակատագրի վրա կրում է քաղաքի ճակատագրի մի մասնիկը, իր սրտում պահում քաղաքի անսահման սիրո մի կաթիլը, շաղաղում այդ կաթիլը ամենօրյա հայրենանվեր աշխատանքի հողով ու այդ շաղաղով նորոգում հարազատ քաղաքի ապագան։
Վանաձոր հենց անվանում է եւ քաղաքի անվանումը արդեն իսկ բրենդ է, ասելով Վանաձոր մենք հասկանալու ենք, որ գործ ունենք կանաչ, զարգացած, նորմալ տնտեսական միջավայր ունեցող եւ ներգրավվածության համար բոլոր հիմքերը ունեցող համայնք հետ։ Տիգրան Բադոյանը ծնվել է Կիրովականում, մանկավարժի ընտանիքում։ Գերազանցությամբ ավարտել է թե դպրոցը, թե բարձրագույն ուսումնական հաստատությունը։ Երկրորդ կուրսից եղել է Մխիթար Գոշ համալսարանի ուսանողական խորհրդի նախագահ։ Մագիստրատուրայում սովորելուն զուգահեռ դասախոսել է նույն բուհի տնտեսագիտության, մաթեմատիկայի և ինֆորմատիկայի ամբիոնում։ 2005-2006 թվականներին աշխատել է բանկային համակարգում նախ որպես հաշվապահ, ապա դրամարկղի վարիչ։ 2011 թվականից Վանաձորի պետական համալսարանի տնտեսագիտության ամբիոնի դասախոս է, 2003 թվականից անդամագրվել է Հայաստանի Հանրապետական կուսակցությանը, զբաղվել է ակտիվ հասարակական գործունեությամբ, մինչև 2014 թվականը եղել է Հայաստանի Հանրապետական կուսակցության լոռու տարածքային գազմագերպության երիտասարդական խորհրդի նախագահ, 2010 թվականին պաշտպանել է թեկնածուական ատենախոսություն, տնտեսագիտական գիտությունների թեկնածու է, դոցենտ։ Գիտական 13 հոդվածի և 1 աշխատության հեղինակ է, 2012 թվականից հիմնադրել ու ղեկավարում է լոռու երիտասարդ սերունդ հասարակական կազմակերպությունը։ 2010 թվականին Հայաստանի Հանրապետական կուսակցության նախագահի կողմից պարգևատրվել է պատվոգրով և շնորհակալագրով։ Մաշտոց կրթամշակութային կենտրոնի կողմից պարգևատրվել է ամենայն հայոց կաթողիկոս Վազգեն առաջին մեդալով։ 2012 թվականի դեկտեմբերի 3-ին Հայաստանի Հանրապետության վարչապետի համապատասխան որոշմամբ նշանակվել է լոռու մարզպետի տեղակալ։ Վանաձորում յուրաքանչյուրիս համար հարազատ ու սիրելի է ամեն մի փողոց ու ծառ, ամեն հին ու նոր շենք, ամեն քար։ Հարազատ քաղաքում ապրելու ու արարելու ցանկությունը վիթխարի ուժ է, ուժ, որ վանաձորցին ուղղում է հայրենի քաղաքի բարօրությանը։ Իհարկե թիմային ճիշտ աշխատանքը ավելի մեծ խնդիրների լուծում է առաջ քաշում և ավելի մեծ հնարավորություններ են ձեռնում։ Ի վերջո անհատը, եթե որևէ բան կատարում է, անհատը կատարում է թիմի միջոցով։ Ավակներից սովորելու, նրանց կառուցածին քար ավելացնելու, նրանց խորհրդով ապագայում քո տունը կառուցելու անգին փորձի մանր հատիկներից ստեղծված մեծ գիտելիքն ու հմտությունները Տիգրան Բադոյանն իր գիտամանկավարժական աշխատանքի միջոցով փոխանցում է հաջորդ սերունդներին։ Ավակ սերունդ երիտասարդության կապը շատ կարևոր է ընդհանրապես հասարակության զարգացման համար և բոլոր խնդիրների լուծման հիմքում այդ ամուր կապը իր տեղն ու նշանակությունը հաստատ ունի։ Ոչինչ այնպես չի երջանկացնում վանաձորցուն, ինչպես հարազատ քաղաքի քարին քար ավելացնելու անկոտրում մղումը, ապագա սերունդներին ավելի կանաչ ու շեն քաղաք ժառանգելու մեծ ցանկությունը, գիտակցումն այն բանի, որ սեփական ուժերով կարելի է Վանաձորն ավելի լավը դարձնել։ Սիրում եմ Վանաձորը, որտեղ այս քաղաքում բնակվում եմ, այս քաղաքում ծառ եմ տնկել, այս քաղաքում մեծացնում եւ դասիրակում եմ իմ որդիներին, իմ ընտանիքը, իմ շրջապատը, իմ աշխատանքային գործունեությունը, այդ ամենը կապված է իմ սիրելի քաղաքի հետ։ Կանաչ քաղաք, իմ Վանաձոր, դու դեռ պիտի ծաղկես, դու սո պայծառ քո ապագա, ահա տեսնում եմ ես, ահա տեսնում եմ ես, ահա տեսնում եմ ես։ Վանաձորում սպասվող տեղական ինքնակառավարման մարմինների ընտրությունների քարոզարշավը շարունակում է մնալ մոլորակի օրակարգում։ Հանրապետական կուսակցության համամասնական ցուցակի ներկայացուցիչները շարունակում են ներկայացնել նախընտրական ծրագրերը։ Մանրամասները ռեպորտաժում։
Մամիկոն Ասլանյանը գլորիա կարի ֆաբրիկայում հերթով մոտենում է աշխատակիցներին ու նախարանձին զրուցում, ինչպես իր նախընտրական ծրագրերի, այնպես էլ հյուրընկալողների սպասելիքների մասին։ Մոտ կես ժամ արտադրամասերում շրջելուց հետո արդեն բոլորով են քննարկում քաղաքի զարգացման առաջնահերթությունները։ Ֆաբրիկայում աշխատակիցները Մամիկոն Ասլանյանից ու թիմագիցներից մեծ ակնկալիքներ ունեն, որոնք կապված են Վանաձորի խնդիրների լուծման հետ։ Ասլանյանը վստահեցրեց, փոփոխությունները պետք է սկսեն քաղաքապետարանում ու տարածեն ամբողջ Վանաձորում, ըստ Ասլանյանի քաղաքացի քաղաքապետարան կապը պետք է ամրապնդվի։ Մեր մեջ մենք նպատակ ենք դրել փոխել ընդհանրապես քաղաքապետարանի, համայնքապետարանի եւ քաղաքացու միջև կապի սկզբունքը։ Մենք մեր առաջ նպատակ ենք դրել, որ Վանաձորի յուրաքանչյուր քաղաքացին, ով ընդդրություն է կատարում համայնքապետարան ձևավորելուց, իրավունք ունենա իրավական միջոցներով իր պահանջները, իր խոսքը կարողանա ուղիղ հասցնի ղեկավարությանը եւ այդ շփումը լինի կենթանի ու դինամիկ ու նաեւ թափանցիկ։ Գիտեմ ինչ ասեմ, կարելի է եւ հույսեր կապել, որ մեր քաղաքի վիճակը կբարելավվի ինչ որ չափով։ Առաջի հերթին արտագաղթը մի քիչ դադարացնի, որ ջահելները կարողանան մնան ստեղ մի քիչ ապագայ հույս ունենան։ Շատ հետաքրքիր խոսքով ինքը ելույթ ունեցավ եւ դրա համար շատ ուրախ եմ, որ մեր քաղաքում նման մտածողներ կան քաղաքի բնակիչների համար։ Մենք ճանաչում ենք, որ պետք մեր քաղաքի նոտար պետք որ արդարացնի մեր պահանջները։ Նոր էլ ես իրան խնդրեցի, որ ես ապրում եմ Ղշլաղի սայի թաղում, մեր թաղը մի քիչ աշկի տակ ունենա ու շատ բաներ եմ իրանից սպասում։ Տպավորությունները շատ լավն էին, շատ գոհ ենք, մենք վստահում ենք իրեն, շատ մեծ հույսեր ունենք Մամիկոն Ասլանյանի հետ կապված։ Մինչև իրա ֆաբրիկա գալը մենք հենց իրեն պետք է ընտրենք, որովհետև վստահում ենք ռելացիա, ինչին որ հասելա իր ռելացիությամբ։ Որպես քաղաքական գործիչ շատ ազնիվ, շատ բարեկիրթ, շատ նվիրված իր քաղաքին։ Ուրեմն հլակարայի մասսայական խոսայի, իմ միջայլոց քաղաքում 3 նոտարա էլ է, ինքը շատ լավ աշխատող մարդ է, իրոք եմ ասում, գործ ունեցել եմ հետը, եղել է պրոբլեմ չեմ ունեցել ընդհանրապես, հա, աշխատող մարդ է, կանի ամեն ինչ, թող աշխատատեղեր պատրաստի տղեկի համար, մեղքեն։ Դե ի՞նչ տպավորություն պիտի ունենա Վանաձորի քաղաքացին, որը մտնում է մի հիմնարկ և զգում է, որ այնտեղ կարասի ողջույն արտադրության առաջամարտիկներին։ Ֆաբրիկան այն եզակի ձեռնարկություններից մեկն է այսօր, երևի բացառիկ է, կարելի ասել, ու բացառիկներից մեկը 2-3, որը կարողանում է Վանաձորյան արտադրանքը հանել միջազգային շուկա եւ Վանաձորը ներկայացնելի դարձնել դրսում։ Շատ աշխատանքային ռիթմիկ զգացողություններ են մոտես, որ կուզենայի, որ քաղաքն էլ այս ֆաբրիկայի նման այդ արտադրական շնչով ու տակտով շնչի։ Նախընտրական քարոզարշավի հերթական օրը որքան հագեցած, նույնքան էլ հաճելի էր։ Վանաձորում հոկտեմբերի 2-ին կայանալիք տեղական ինքնակառավարման մարմինների ընտրություններում Հայաստանի Հանրապետական Կուսակցության համամասնական ցուցակը գլխավորող Մամիկոն Ասլանյանը թիմագիցների հետ եղավ նաև աշխատանքային ռեզերվներ մարզական կազմակերպությունում, որտեղ հյուրերին դիմավորում են փոքրիկի պարով։ Հանդիպմանը ներկա էին ինչպես մարզիկ մարզուհիներ, այնպես էլ թաղամասի բնակիչներ, ովքեր եկել էին օր առաջ իրենց վստահությունը հայտնելու Վանաձորի նոր Edge կերտող թիմին։ Ասլանյանի ելույթները ընդհատվում էին ծափահարություններով, վերջինը շնորհակալություն հայտնեց ներկաներին ընդունելության եւ վստահության համար, նշելով, որ ամեն բան անելու են, որպեսզի արդարանան բոլոր հույսերը, որոնք քաղաքացիները կապում են այս թիմի հետ։ Մենք պարտավորվածություն ենք զգալու նաեւ մեր մեջ, որովհետեւ դուք մեզ տվել եք այն թանկ կապիտալը, որը պետք է ցանկացած ընտրվողի։ Հետեւաբար այսօր մենք իրավունք ունենք այդ հարաբերությունը սխալ հիմքի վրա դնելու ու սխալ կառուցելու։ Իրան ճանաչում ենք, հլա դեր ինքը որ բանում է, նոտարում աշխատել է, հա, մեզ տպավորություն է թողել ինքը մեր վրա, մեր բոլորի ժողովուրդ անձամ իմ վրա, հա, մենք բոլորս 10% կընտրենք իրան։ Հույսեր ենք պահում, որ մենք իր համար ենք կանգնած, ինքն է ժողովրդի համար պիտի կաննի աշխատի, մենակ այդքան բան։
Մինչ հանդիպման հաջորդ վայր հասնելը Մամիկոն Ասլանյանին, հերթով քաղաքացիներ են մոտենում այս տատիկ նորինակիր կարծիքն է հայտնում Մամիկոն Ասլանյանի մարդկային բարձր որակների մասին ու հաջողություն մաղթում ընտրություններում, հույսով, որ վանաձորցիների տարիներով չիրականացված երազանքները Ասլանյանն ու թիմագիցներն են գործի վերածելու։ Գոյակապ, շփվող, ծանրակշի, շելացի, շնորհքով, ժողովրդի հետ վարվելա ինչնոր պետնա, նրա միհատ, կետ, բիրչկա, իրպողիչ։ Հաջորդ կանգարը Սուրբ Գրիգոր Նարեկացի հայորդաց տունն է, այստեղ հյուրերը եկել էին ներկա գտնվելու նոր ուսումնական տարվա մեկնարկն ազդարարող միջոցառմանը, հյուրերի տպավորությունները վառ էին, հայորդաց տանսաները մեկ ժամ հայկական երգով ու պարով բարձր տրամադրություն պարգևեցին ներկաներին։ Մամիկոն Ասլանյանը եղավ նաև Խնձորուտ թաղամասի վերջնամասում, այստեղ բազմաթիվ տներ գետի վարարման հետևանքով վնասներ են կրում, ջրագծերն էլ նորոգման կարիք ունեն, որոշ տներում էլ ջուր պարզապես չկա, ճանապարհներն էլ անբարեկարգ վիճակում են։ Բնակիչները Ասլանյանից հենց այս խնդիրների լուծումներն են ակնկալում։ Մամիկոն Ասլանյանը լսեց բնակիչների խնդիրները, ներկայացրեց նախընտրական ծրագրերն ու վստահեցրեց, խնդիրները լուծելու ուղղությամբ աշխատանքներ կտանեն և կփորձեն օր առաջ թեթևացնել բնակիչների հոգսերը։ Ես համոզված եմ, որ Մամիկոն Ասլանյանը շնորհալի կազմակերպված անձնավորություն է, որը ինչ-որ չափով կփորձի, կկարողանա թեթևացնել իր ժողովրդի վիճակը, իր քաղաքացիներին։ Մենք բոլորը միահամուռ կողմ ենք, որ նա ընտրվի մեր քաղաքապետը։ Ես շատ լավ տպավորություն ստացա, ուղղակի խելացի մարդ է, գրաջեց մարդ է, դաստիարակված մարդ է, ես հույս ունեմ, որ նա լավ կղեկավարի, թող ըլի շնորհքով է ղեկավարի, մենք արդեն մեծացել ենք, մեր ջահելները առաջ գնալ։ Մամիկոն Ասլանյանն ու համամասնական ցուցակի մյուս թեկնածունները սպասված էին նաև Չուխաջան 28 և 52 հասցեներում, այստեղ Ասլանյանին դիմավորում են աղուհացով, նաև հայկական երգու պարով։ Աղուհացից երկու պարից հետո բնակիչները լսեցին ծրագրերի մասին ու պատմեցին խնդիրները, վստահություն հայտնելով, որ Մամիկոն Ասլանյանը ընտրվելու դեպքում շատ արագ կգտնի լուծումներ ու հուսախապ չի անի։ Դուք տեսնում եք, մեր ցուցակում, մեր շտաբային աշխատանքում ներգրաված են մարդիկ, որոնք ձեզ համար միշտ հասանելի են, մարդիկ, որոնք անկախ պաշտոնից, դիրքից չեն կտրվել, ոչ թաղամասից, ոչ էլ հասարակությունից, մենք բոլորով միասին կանգնել ենք մեր թեկնածուի կողքին և խնդրում եմ ձեզ թաղամասով ամսի 2-ին գնանք մեր ձայնը, մեր վստահության քվեն տանք, որպեսզի պահանջելու տեղել ունենանք։ Գնանք մեր քվեն տան, որպեսզի մեր արկա խնդիրները օր առաջ լուծում ստանա։ Ինքը անպայման հնարավորության սահմաններից մի բան առավել կանի, ինձ թվում է կանի, ոչ թե թվում է համոզված եմ, որ կաշխատյան։ Ամեն ինչն էլ կանենք, որ ընտրվի։ Քաղաքին ծանոթ մարդ է, ես բոլոր ամեն վարկուվերիներին բանին սաղին ծանոթ է։ Ես գագիտացիա չեմ անում, բայց ես սաղին են նայել եմ, սաղ թեկնածուներն ու որոշել եմ, որ կընտրեմ Մամիկոն Ասլանյանին։ Որտեվ ինքը եթե կարա անի մի բան, ինքը կանի, մնացածը թոս փչողներ են իմ չայլոց։ Եվ ես վստահ ասում եմ, որ իմ ձայնս կարող եմ վստահ տալ Մամիկոն Ասլանյանին, որ գիտակից խելացի միաժամանակ ժողովրդական անձնավորություն է։ Մեր թաղամասի համար կանգնած լինելով մեր հավանությունը տալիս ենք թե Բադոյան Տիգրանին և թե Մամիկոն Ասլանյանին։ Արդեն երեկոյան քարոզարշավ իրականացնող թիմը եղավ Երևանյան 145 հասցեում, այստեղ ևս Մամիկոն Ասլանյանին աղուհացով են դիմավորում։ Վերջինս իր ելույթում նշեց, որ շատերն են փորձում ուրիշներին քննադատելու հաշվին սեփական քարոզարշավը կազմակերպել, բայց վանաձորցին տեսել ու տեսնում է ճանապարհ անցած մարդկանց, ովքեր կարող են բացել վանաձորի նոր էջը։ Ձեր շփտելով կամ այդ երևույթները, չգիտեմ, չարչերկելով, չեմ կարծում, թե որևէ մեկը իր առավելությունը ցույց է տալիս։ Միևնույնն է, կյանքը շարունակվելու է, իսկ վանաձորցին այսօր ուզում է ընտրել ոչ թե կուսակցապետ,
այլ վանաձորցին ուզում է ունենալ քաղաքապետ, որը կլինի ոչ թե կաբինետում փակվող կամ քաղաքական դիվիդենդներ հավաքող քաղաքապետ, այլ շինհրապարակում ու փոշու մեջ կանգնած քաղաքապետ, որը կկարողանա նաև իրականացնել վանաձորը կանաչ, բարեկարգ, զբոսաշրջության ու չգիտեմ զարգացած քաղաք դարձնելու։ Ժողովուրդը շատ պարզ հասարակ ժողովուրդ են, ամեն մի լավ նոր երևույթից ուրախանում են, իրանց համար շատ ոգևորող է։ Պարզապես խոստումը պետք է կատարվի։ Ես Մամիկոն Ասլանյանին անձամբ մոտիկի ճանաչում եմ, ես երկու ձեռքով կողմնակից եմ, ամեն դեպքում ես իմ կողմից չեմ ասում, իմ ծնողների կողմից էլ, ես ինչ հնարավորություն ունեցել եմ, ես իրենց բացատրել եմ մի քիչ ավելի ուրիշ մակարդակով, որ այդ մարդուն վստահենք, ընտրենք։ Ելույթներից հետո Մամիկոն Ասլանյանը նաև անհատական շփումներով է բացահայտում թաղամասի բնակիչներին հուզող հարցերը, հերթական օրը ևս ավարտվում է վստահության մթնոլորտում, վանաձորցին ևս մեկ անգամ վերահաստատում է վանաձորի նոր էջը բացելու պատրաստակամությունը։ Շատ կարևոր է, որ մեր քաղաքացիները օր-օրի այդ վստահության լուր հայացքը փոխանցում են, ու ես իմ թիկունքին զգում եմ ժողովրդի ճնշող ու հզոր ուժը։ Հաջորդ տեսանյութը Լուսավոր Հայաստան կուսակցության քարոզարշավի մասին է։ Լուսավոր Հայաստանի ավականու թեկնածուների թիմը բակային հանդիպումների Երուսաղեմի մեջ է։ Ընտրաշավը շարունակում է թափ հավաքել։ Մեր աջակիցների բանակը գնալով զորեղանում է։ Մտնելով յուրաքանչյուր բակ ու բնակարան, Լուսավոր Հայաստանը բացահայտում է նորանոր համակիրների և էլ ավելի հաստատուն քայլերով գնում հաղթանակին ընդառաջ։ Հոկտեմբերի 2-ը փոփոխությունների պահանջարկի և մեր կողմից ներկայացված իրատեսական ու որակյալ առաջարկի հատման կետը կլինի։ Քարոզարշավի նվաճումներն է գնահատում Մարությանն ու բնակիչներին գոտեպնդելով շտապում հաջորդ հանդիպմանը։ Սեպտեմբերի 23-ը նրանց համար ընտրական առումով ոչնչով չի տարբերվում մյուս բոլոր օրերից։ Քրիստ Մարուկյանի ծննդյան 41-րդ տարեդարձն է։ Վաղ առավոտից նա կրկին բնակիչների հետ է, ներկայացնում է Լուսավոր Հայաստանի ծրագրերը, լսում մարդկանց, նրանց խնդիրները և իհարկե բարեմաղթանքներն ու քաջալերանքը։ Նախ շնորհակալություն շնորհավորանքի համար, ծննդյան տոնորելի կլինեն, բայց ընտրաշավի օրերը սահմանափակ են և մենք փորձում ենք արդյունավետ օգտագործել, մարդկանց հասնել և մեր խոսքով մեր ճանաչելիությունը բարձրացնել։ Լինելով կառավարման մասնակցային մոդելի կողմնակից քաղաքական ուժ, Լուսավոր Հայաստանի թիմը մեկնաբանում է դրա առավելությունները, նաև հիմնավորում, որ նման արտահայտություն անելու իրավունք և նման քաղաքականություն տանելու կամք ու հնարավորություն ունի միայն Լուսավոր Հայաստանը։ Դրանք մեզ համար պարզապես խոսքեր չեն, այսինքն ի դեմս Էդմոնի որպես պատգամավորի մենք ցույց ենք տվել հաշվետու աշխատանքի այն էլեմենտները, որոնք որ կիրառվելու են նաև քաղաքապետարանի աշխատանքները ստանձնելու պարագայում։ Ամեն տարի տարվա վերջին հրապարակել ենք Էդմոնի գործունեության տարեկան հաշվետվություն, որը որ տարածվել է Վանաձոր քաղաքում վանաձորյան խճանկարի միջոցով։ Մենք լսել ենք բազմիցս հանրային քննարկումների մասին բառեր, բայց հիմնականում դրանք եղել են բառեր, որովհետև հանրային քննարկման արդյունքում պետք է որոշակի փոփոխություն տեղի ունենա այն քննարկող թեմայի մեջ, կլինի դա բյուջե, կլինի դա որոշում կայացնելու ինչ-որ մի բան, որը որ պետք է հանրության մասնակցությամբ փոփոխության ենթարկվի։ Հանրային կառավարման համակարգում առաջնային նշանակություն ունի հաշվետվողականությունը, քանի որ բնակիչը, որի ռեսուրսները կոչված ես կառավարելու, իրավունք ունի իմանալու ծախսված գումարի նպատակը։ Դրանք կազմակերպելու մոդելներ կան, որոնք ժամանակատար են որոշակի առումով, այսինքն կարող է լինել հանրային քննարկում, որովհետևի ենթադրենք 2 ամիս։ Հրապարակվեն այն փաստաթղթերը, որոնք քննարկման ենթակա են, հրապարակվելու միջոցով հասցվի մարդկանց բոլոր տներին, բոլոր խմբերին ենթադրենք հետաքրքրություն ունեցող, որոնք իրենց առաջարկները հետադարձ ճանապարհով կներկայացնեն որոշում կայացնողներին։ Եվ այդ ստացված տեղեկատվությունը քննարկելու և վերլուծելու միջոցով մենք կունենանք նրանց մասնակցությունը տվյալ որոշման կայացման մեջ։ Հաշվետվողականությունը նաև կարևոր տար է հանդիսանում նաև մեր համատիրությունների աշխատանքի մեջ, որոնք պարտավոր են իրենց հավաքագրված միջոցները ցույց տալ պարբերական հաշվետվությունների, ժողովների միջոցով, թե ինչքան գումար է հավաքագրվել, ինչ նպատակի համար է ծախսվել և ինչ խնդիրներ կան, որոնք դեռ պետք է լուծվեն։
Նույն մոտեցումը պետք է գերիշխի համայնքային ենթակայության մնացած բոլոր կառույցներում, կունենանք համագործակցային առողջ միջավայր, որտեղ կկարևորվեն ոչ միայն բնակիչների առաջարկները, այլև նրանց աջակցությունը, խնդիրների հաղթահարման բուն գործընթացում։ Այդ ժամանակ բնակչությունը ևս կհասկանա, որ իր մասնակցությունը էական դեր է կատարում, և ավելի լուրջ կվերաբերվի այդ ամենի նկատմամբ, ավելի լուրջ վերաբերվելով կսկսի մասնակցել որոշումների կայացմանը։ Տեղեկացվածության առումով ևս արգելքներ չեն լինի։ Լրատվության, հանրությանը հասանելի բոլոր միջոցները կծառայեն այդ գործընթացին։ Այսքանն էինք նախատեսել այս թողարկման համար, մնացեք խաղաղությամբ և շարունակեք դիտել Ֆորտունա ցտեսություն։